Աղոթենք հայոց բանակի սպաների եւ զինվորների, նեղութիւնների ու կարիքի մէջ գտնուողների, գերեվարուած ու անյայտ կորած եւ բանտերում արգելափակուած մեր զաւակների ու նրանց ընտանիքների համար։ Առ Տէրն ապաւինութեամբ, թող մեր հայեացքը դէպի ապագան համակուած լինի լաւատեսութեամբ, որով 2026 թուականը կարող պիտի լինենք դարձնել նոր հնարաւորութիւնների տարի, առաւել ամրացնելու եւ զօրացնելու մեր պետականութիւնը, ազգային ինքնութիւնն ու հոգեւոր մեր կեանքը։ Ըստ առաքեալի պատգամի, ընթանանք ինչպէս լուսոյ որդիներ, քանզի լուսոյ պտուղներն են բարութիւնը, արդարութիւնը եւ ճշմարտութիւնը։ Թող Աստուծոյ սէրն ու շնորհները միշտ սփռուած լինեն հայրենական ու ազգային մեր անդաստանում եւ ամէնքիս սրտերում։ Աստուած օգնական եւ պահապան մեր հայրենիքին եւ աշխարհասփիւռ մեր ժողովրդին, այսօր եւ միշտ եւ յաւիտեան։ Շնորհաւոր Նոր տարի։